Վանաձորի լանջային թաղամասը տարիներ շարունական ուշադրության է մատնված։ Այստեղի բնակիչներն արդեն չեն էլ հիշում, թե վերջին անգամ երբ են հարթ ճանապարհով քայլել։ Առաջ հերթին խնդիրներից կարամասեմ ճանապարհը շատ վատն է։ Դուք էլ եք տեսել երևի, կարելի ասել ընդհանրապես չկա։ 63 թվից ստեղ ապրում եմ, ոչ մի անգամ չեն ասֆալտել, մի անգամ մենակ տրիկոտ աշխատողներ կան Երևանից եւ մեզ հարցրին ինչ պահանջներ ունեք, ինչ բողոքներ։ Հարևանուհիս հեռախոսի համար խոսած, որ թաղը մի հատ հեռախոս չկա, շտապակություն կան չենք, ես էլ ասֆալտի համար խոսացի, ու արդեն ասֆալտեցի մի անգամ, այն էլ ոնց ասֆալտ, առանց մայթերի, մենակ մի ճղիր ա, եթե շունելեն տակը գցեմ կամ ավտոյի կամ դեզդեն, ասում են նշան չկա, մենք ինչ գիտենք, ինչ արագությամ կշենք։ Մայ մեխաջուրը միացրել են Խիմզավոտի սարի ջրին, այդքան ճանապարհները սաղ քանդեցին, մեզ խոստացան, որ նորից այդ ասֆալտը կվերակառուցենք, ճանապարհները քանդածը թենց թողեցին։ Ձմռան օրերին անցանելի ճանապարհի բացակայությունն ավելի է դժվարացնում կյանքը։ Նույնիսկ շտապօգնության կանչելու դեպքում մեքենան չի կարողանում բարձրանալ այս ճանապարհով։ Երթուղայիններ չեն գործում, տաքսովարորդներն էլ շատ դեպքերում հրաժարվում են երթևեկել այստեղով։ Ասում են, մեքենան շատ արագ շարքից դուրս է գալիս։ Ձյան ժամանակ ոչ մեքենա է բարձրանում, ոչ խանութ ունենք, ոչ հնարավորություն։ Շտապօգնության մեքենա, եթե բժիշկ հիվանդը ծանր վիճակը, բժիշկը գնում է, գալիս է մինչև տրիկոտաժի մոտի աղբյուրը, ընդեղից գնում են մի տեր բժշկին էլ են ձեղի սուրբ են էլ մի տեր քաշտալ են հասցնում են, որ հիվանդի կյանք փրկին։ Այն վաղտը գոնե մեքենաները գոլի դուրն էին գալի, հիմի էդ էլ չկա, թաղվում են մեքենաները, ջարդվում են, շուկա գնալու ստեղը, մարդիկ, որ ուզում են տաքսի վարձեն, տաքսիստները հենց իման մեն լանջային փողոց են գալ, ասում ա չէ, մենք չենք գալ, մեր մեքենաները շատ մեր սեփականն ա, չի ջարդվում ա, հնարավորություն չունենք։ Մի ժամանակ կոմունիստների ժամանակ Ֆիդային փողոցով եմ ժամանակ գալի մինը, գալիս էր ատտոբան մարշուտկա, գալիս էր գնում էր, դե էլ մենք էլ ենք օգտվում, ներքև էինք գնում, այդ դրանից օգտվում, բայց դա էլ հետագա եմ աֆերի ստացավ, չէր գալի, բենզին բան տալիս էին, Էրմեդոյի խանութի մոտից էլ դեսը չէր գալի։ Լանջայինում բացակայում են նաև խանութները, մարդիկ նույնիսկ մի աննշան բանի համար ստիպված է լինում այսպես կոչված ճանապարհով այլ թաղամասեր գնալ։ Անընդհատ տաքսու փող եմ տալի, ասենք մի սպիչկա կա պակաս, ոչ խանութ կա, ոչ մի կրպակ կա, հետո էլ ծերեր ենք ստեղելով կա ստեղ, եթե շահ չունի, որ ինչ որ մի շահ կունենա, ոչ մեկը անհատները չեն գալի ստեղ խանութ արկա։ Թաղամասը զրկվել է խանութից, երկրաշարժից հետո խանութը վերացավ, մի խանութ ունեինք Ֆիդայիների փողոցի վրա, ոչ խանութ ունենք մոտիկ, մի լույս յառնելու խաթեր իջնում են, հասնում են տրիկոտաժի մոտի խանութը։ Չնայած այն բանին, որ այստեղից հիանալի տեսարան է բացվում, լանջայինում ոչ ոք չի ցանկանում բնակարան գնել կամ վարձել, մարդիկ ուզում են ապրել ավելի բարեկարգ ու հարմարավետ թաղամասերում։ Վարձով էլ չեն գալի այստեղ, այս տանը մարդ չկա, կողքեր քեզ մարդ չկա։ Փողոցի վրա մի ներկա մոմենտին, ամեն տան մի հատ ծեր ա, էլի իմ տանը թորներս գալիս են, ուստեղ ձուսուտուն է կանում, էլ ամեն տան մի հատ ծերունի կա, ոչ օգնություն ունեն, ոչ տեր կա, ոչ տիրական։ Հույսը վերջում ամերում, հույսը սպասում ենք, ասում ենք տենանք հրակսարք են ես փողոցը, մեր քաղաքապետը ասել ա, որ պետք ա միլիարդ ինչքան փող շինարարության վրա ադրել, ես երկի տունին ասեցի, տեսնենք հիմի կսարքվի ես փողոցը, հույս ենք տնում, որ փողոցը եթե կսարքվի, ուրեմն մարդիկ կլինեն, որ խանութեր կսարքեն։ Խնդիրները շատ են, բայց մարդիկ շարունակում են ապրել հույսով, որ լանջային թաղամասը կհայտնվի պետական մարմինների ուշադրության ու հոգացության ներքո։ Քրիստինե Տատուրյան, Թերեզա Հայրապետյան, Ֆորտունա հեռուստաընկերություն։